Արդո դրամասը հիմնվել է 2011 թվականին, 3-4-5 աշխատատեղով ընդամենը, ու 11 տարիների ընթացքում հասել ենք այս արդյունքին, գրեթե 10 անգամ ավելի շատ աշխատատեղով, 10 անգամ ավելի շատ արտադրանքով բնականաբար։ Մեր շատ կարևոր սարքավորում են գնել, ու սուբսիդավորումը նպաստած դրան, որ ավելի մաչելի գնով լավ ձեռբերում ունենանք։ Բավականին մեծ աջակցություններ, կարծում եմ յուրաքանչյուր օգտություն, յուրաքանչյուր ձեռնարկությանը պետք է միշտ, լավ կլինի, որ շարունակական լինի, ծավալներն էլ ավելի մեծանան։ Տնտեսության արտադրողականության խթանման նպատակով պետությունը եւ կառավարությունը որոշել է անել 3 հիմնական միջոցառում. առաջին վերաբերում է սարքավորումներին, երկրորդը վերաբերում է մասնագետներին եւ երրորդը թվայնացման ու բիզնես պրոցեսներին. Առաջին մասով գործող ծրագիր ունենք, ինչպես նաեւ երկրորդ մասով։ Գործող ծրագրերից կուզեմ նշել հենց սարքավորումների լիզինգի ծրագիրը։ Ըստ էության սարքավորումների լիզինգը աշխատում է հետեւյալ տրամաբանությամբ. Ցանկացած ընկերություն այսօր եթե որոշի, որ իրան հարկավոր է իր արտադրական կարողությունները հզորացնել, մեծացնել եւ որոշի, որ իրեն պետք է օրինակ հաստոց կամ այլ սարքավորում կամ որոշակի տեխնիկա, ապա դա հնարավոր կլինի ձեռբերել բանկային ֆինանսավորմամբ եւ պետությունը կկրի ֆինանսական ծախսերը 3-ից 4 տարի շարունակ։